Պարոն Կարապետյան, դուք տիրապետում եք արդյոք տեղեկատվության, թե հետ խորհրդային ժամանակահատվածում, մինչև այսօր, Սևանի ավազանի ամենացածր մակարդակը, այսօրվա համեմատությամբ ինչքան եղել տարբերությունը, և ծավալային առումով, և ասենք սանտիմետրերով. Եվ երկրորդ հարցը, փաստորեն ըստ ձեր նախագծի, մենք պետք է, եթե ընդունենք այս օրենքը, կառավարությունը ոչ մի հնարավորություն չենք տալիս, բացարձակապես ոչ մի հնարավորություն չենք տալիս խորհրդարան գալ ավելի ջրարի համար, այո՞։ Շնորհակալություն հարցերի համար, պարոն Աղազարյան, առաջին հարցը ուղղակի պետք է թվերը նայենք և ձեզ ասենք ինչքան են, հիմա ես անգիր չեմ հիշում թվերը, երկրորդ հարցի հետ կապված, ես կողմ կլնեի, եթե այդ հնարավորությունը չունենար կառավարությունը, բայց կառավարությունը ցանկացած ժամանակ կարող է այս փոփոխությունը հետադարձելու և լրացուցիչ ջրառ իրականացնելու առաջարկությամբ գա ամեն դեպքում ազգային ժողով։ Ես կողմ կլնեի, որ մենք ընդհանրապես սահմանադրությամբ արգել էինք, որ այդ հնարավորությունը կառավարությունը չունենար, բայց այս պահին կառավարությունը կշարունակի ունենալ նման հնարավորություն։ Ոռոգման ջրի պլանավորումը և արդյունավետ կառավարումը ենթադրենք 20 միջոցառում, որոնցից ընդամենը մեկն է կապված Սևանի հետ։ Ես վստահ եմ, որ եթե այն 19-ը արվեն արդյունավետ, և այս տարիների ընթացքում վերջին մենք տեսնում ենք դրական տեղաշարժ, եթե այսպես արդյունավետ, նաև ավելի համակարգված աշխատանք տեսնենք, ես վստահ եմ, որ Սևանի վրա կարիք չի լինի հույս դնել։